Յուքոմ հիմնադրամն ու World Vision Հայաստանը շարունակում են պահեն երեխաներին ընտանիքում բարեգործական նախագիծը։ Յուքոմի բաժանորդների աջակցությամբ այս ամիս ևս մեկ ընտանիք ունեցավ կայուն եկամտի աղբյուր։ Ծրագրի շնորհիվ բազմաթիվ երեխաներ վերադարձել են ընտանիք և վերագտել իրենց ընտանեկան երջանկությունը և ջերմությունը։ Հարություն և Մարիամի ընտանիքն ապրում է սոցիալապես ծայրահեղ ծանր վիճակում։ 12 և 6 տարեկան երեխաներին, որոնք նաև առողջական խնդիրներ ունեին, մայրը ստիպված էր ուղարկել գիշերօթիկ դպրոց։ Կրտսեր քրոջը 4 տարեկան Էլիզան և շաքարախտ ունեցող հորը երեխաները տեսնում են միայն հանգստյան և տոնորերին, երբ ընտանիքը վերամիավորվում էր։ Յուքոմ ընկերության նվերն է 1 կով, 5 հավ և անասնակեր։ Ընտանի կենդանիների միջոցով հարությունն ու մայրամը այսուհետև կարողանան իրենց երեխաներին կերակրել և կայուն եկամուտ ապահովել ընտանիքի համար։ Շատ մեծ սպասումներից հետո երազանք իրականացա, որ ես ունենայի մի հատկով երեխաներին ապահովել կատով, մածունով, պանիրով։ Շատ ուրախ ենք, շնորհակալ ենք, որ Յուքոմի և իր բաժանորդների շնորհիվ այսօր ընտանիքի այդ երազանքը դարձավ իրականություն։ Այսօր ընտանիքը ունի փոքրիկ անասնապահական ферма, կով, անասնակեր և հավեր, ինչի արդյունքում էլ ընտանիքը մեծապես կբարելավի իր սոցիալ-տնտեսական պայմանները և կապրի միասնական ընտանիքի տակ։ Պահենք երեխաներին ընտանիքում բարեգործական ծրագրի մասնակից կարող է դառնալ Յուքոմի ցանկացած բաժանորդ, մասնակցելով ամենամսյա հանգանակությանը։ Աղվան Ասոյան, ժամը լրատվական։